Ողջույն բարեկամներ, այսօր խոսենք թագավորած երրորդ գիրքը, գրքի վրայով սիրելիներ, կսերտենք երրորդ թագավորությունը, թագավորած գիրքը, աղոտ կանենք ու աղոտքով սկսենք մեր այս սերտողությունը, սիրելի քուրեր և եղբայրներ։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից, մենք մեծարում ենք, խոնարհվում ենք, երկրպագում ենք միայն քեզ իմ Տեր, որտեղ դու ես ճշմարիտ Աստվածը, որտեղ դու ես մեզ տալիս միտք, իմաստություն, ուժ, զորություն եւ կարողություն։ Ուստի առանց քեզ մենք կորչենք, առանց քեզ մենք ոչինչ ենք իմ Տեր։ Դրա համար մենք քո առաջ ենք խոնարհվում, քեզանից ենք ակնկալում ամեն ինչ իմ Տեր։ Իմաստությունն էլ քեզանից ենք ակնկալում, որտեղ իմացողաբար պետքա քեզ հետևենք, քեզ իմանալով ու ճանաչելով պետքա քեզ երկրպագենք ու պաշտենք, քո պատվիրանները կատարենք։ Առանց քեզ իմանալու, առանց քեզ ճանաչելու մենք չենք կարող ոչինչ անել։ Ուստի խնդրում ենք քեզանից Սուրբ Հոգիի զորությունը, որ մեզ իմաստներ տա ամենակարող իմ Տեր, որպես սովորեցնի օրհնյալ իմ Աստված, քո խոսքը, այն խոսքը, որ քո բերանից է դուրս եկե, այն խոսքը, որով մարդիկ փրկվում են, այն խոսքը, որը կյանք է, ճշմարտություն է եւ ճանապարհ է ամենակարող իմ Տեր։ Օրհնյալ իմ Աստված, բաց արա մեր մտքերը, եթե ինչ-որ տեղ փակ են, բաց արա մեր աչքերը, երբ որ երբեմն չեն տեսնում իմ Տեր, մեր ականջները, որ երբեմն չեն լսում օրհնյալ իմ Աստված, որպեսզի մենք միայն լսենք, տեսնենք ու գործենք քեզանով ու քո համար իմ Հայր, փառք քեզի։ Այս ամեն ինչի մեջ միայն դու փառավորվիր։ Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ամեն։ Երրորդ թագավորածը։ Տեսեք, սիրելի քուրեր եւ եղբայրներ, Դավիթ թագավորն էր։ Մենք անցած թագավոր առաջի երկրորդ թագավորացի մեջ տեսանք ոնց Դավիթ ընտրվեց թագավոր, Սավողը ոնց վախճանվեց եւ հիմի Դավիթի թագավորության վերջն էլ արդեն մոտենում է, մոտեցել է։ Այսինքն Դավիթի թագավորությունը հասունացավ գագաթնակետին մինչև եւ Դավիթը ծերացած արդեն մահանում է։ Իսկ ծերության մահանալու ժամանակ Դավիթը չէր տաքանում։ Այսպես ասում Աստվածաշունչը, սիրելի քուրեր եւ եղբայրներ, տեսեք, ինչի համար չէր տաքանում, ինչ է նշանակում այս իմաստը։ Եվ ասում է, երբ որ Սունամացի Աբիսակին ջահելկույս աղջիկ գտան, Սունամացի Աբիսակին, եւ բերեցին Դավիթի մոտ, որ Դավիթը տաքանա, գիշերը պարկում էր իր մոտ, իրան մատակարարում էր, ծառայություն էր անում, կերակրում էր եւ այլը։ Սունամացի Աբիսակը։ Սա ինչ խորհուրդ է եւ սա ինչ է նշանակում, սիրելիներ։ Դավիթը քանի որ ծերացել էր արդեն, նրա հասունացումը, ծերություն մենք գիտենք, որ ծերությունը իմաստության գագաթնակետն է։ Մենք ինչպես խոսեցինք Մովսեսի, Ահարոնի եւ մնացած մեր անցյալ Աստծո մարդկանց մահվան մասին, որ նրանք չեն մահանում։ Հասունանում է իրանց հասկացողությունը, իրանց իմաստությունը այդ անունի համապատասխան գագաթնակետին եւ մահանում են, այսինքն վերջանում է, մնում է իր վրա շարունակության սերունդն է գնում։ Հիմա նույնպես Դավիթը ծերացավ եւ ծերության ժամանակ արդեն ինքը հասավ իր թագավորության գագաթնակետին, ինքը իր ճանապարհը կատարեց, ինքը իր պատերազմներն արեց, ու հաղթող դուրս եկավ ու Աստծո աշկին սիրելի դուրս եկավ միշտ, իր սխալները ներվեց, ինքը առաջընթաց գնաց ու հասավ իր գագաթնակետին։ Հիմա մոտեցել է իր օրերը, որ պետք է ինքը մահանա, բայց ինքը այդ ծերության ընթացքում չի տաքանը, ասում Աստվածաշունչը, եւ Սունամացի Աբիսակին բերում են ջահելկույս աղջկա, որպեսզի իրան խնամք տանի եւ ինքը տաքանա այդ աղջկանով։ Տեսեք, սա խորհուրդը, շատ հետաքրքիր խորհուրդ է, սիրելիներ, Աստվածաշնչյան հոգեվոր խորհուրդը, ոչ թե գիրը, որ գրված է։ Մի աղջիկ բերին կանգնացեցին, մոտը ծառայություն էր անում եւ այլը։ Ոչ, չէ տաքանում, նրա վրա շոր կարային շատ գցեին, կարային ինչ-որ մասաժներ անեին, բայց սա խորհուրդ է, սիրելիներ, սա հոգեվոր մի խորհուրդ է, տեսեք։ Իսկական Աստծո հաճելի մարդը, Դավիթ մենք գիտենք, որ թարգմանվում է բնագրով Աստծո սիրելին, Աստվածանից սիրված, Աստված շատ էր սիրում Դավիթին, իր սրտի մաքրության, անկեղծության, իր իմաստության, իր ճիշտ վարվելու համար, Աստված սիրում էր իրան։ Երբ որ այսօր մենք էլ ամենքս այդ տիպիկը վարվենք, ոնց որ Դավիթն էր վարվում, մեր անկեղծ սրտով, մեր միամտությամբ, մեր ամեն դատը հանձնելով Աստծուն եւ այլ այդ ճանապարհների մեջ,
ու գալիս է մի պահ մեր ծերության հասակում, որ արդեն մենք չենք տաքանում, մենք չտաքանալը գիտեք ինչ հասկացողություն է սիրելիներ, որ մենք չենք բավականանում։ Միշտ դժգոհ ենք ելնում մեր անցած սխալների համար։ Ինչի սխալ արեցի, ես կարայի ավելի լավն անեի, ես ախր կարայի ավելի շատը տիրոջն անեի։ Ես ախր իմ ընտանիքի մեջ իմ երեխեքը ախր սենց չարություն գործեցին իրար հետ, սառըսնում է այդ ինձի։ Սառը վիճակ է, Դավիթը չէր տաքանում։ Ասենց լիարժեք ու ազատ չէր ինքը Աստծո առաջ կանգնում։ Աստված էլ ասես քո ձեռքերը արյունոտ է, տաճարը դու չես պատրաստի։ Հասկանում եք, պատերազմող մարդ էր ինքը, արդարության պատերազմ էր պատերազում։ Բայց այդ պատերազմի ընթացքում իր հաստատությունը հաստատելու ընթացքում ընկնում էր երբեմն սխալների մեջ, կամ ասենք կողքի իր ընտանիքի սխալը տեսնելով ինքը չէր տաքանում, սառում էր։ Եվ իր մոտ բերեցին Սունամացի Աբիսակին։ Տեսեք, Սունամացի Աբիսակ ի՞նչ է նշանակում բնագրով։ Սունամացի անհարթ, իսկ Աբիսակ նշանակում է հայր սխալմունքի։ Այսինքն, երբ որ Դավիթը չէր տաքանում, չէր գոհանում իր այդ անցած ապրած տարիների ամբողջությամբ, կերպ տխրում էր ինքը, կերպ տանջվում էր, ընտանիքի մեջ քուր ու աղբոր պատմություն եղավ, վատ պատմություն, ամուսնացավ ինքը, ասենք սպանելով իր զորապետին, իր կնոջ հետ ամուսնացավ, եւ այլը, փախավ իր Աբիսողում որդու երեսից թագավորության, ասենք, պահով, դրանցից ինքը միշտ դժգոհում էր, միշտ չէր տաքանում դրանցից, ու բերեցին իր առաջը այն միտքը եկավ, որ դե ես մարմնավոր եմ, տեսեք անհարթ ու հայր սխալմունքի, սխալերով լիքն եմ, այսօր կան շատ հավատացյալներ, որ ասում են, դե մարդ ենք, սխալական ենք, բայց Դավիթը սա անում էր հասկանալով, իր առաջը դնում էին, որ հասկացնեին Դավիթին, դու սխալական ես, ես մեկը սխալական եմ, Դավիթը այդ մտքով ուզում էր տաքանար, հաշտվեր, այդ միտքն էր, բերեցին այդ միտքը տվեցին Դավիթին, որ Դավիթը տաքանա, մխիթարում էին Դավիթին, դե մարդ ենք, սխալ ենք, ոչինչ, այդ սխալներն արես, հասկանում եք սիրելիներ, այդքան էլ խորը միտ չի, բայց հասկանալ է պետք, որ մեր կյանքի հետ էլ է երբեմն պահեր կատարվում, ահա որ դժբախտ պահեր է պատահում, սխալներ է պատահում մեր հետ, ու մենք որոշ ժամանակ հետո անցնում է այդ իրավիճակը մեր մոտից, ժամանակը, ու մեզ տանջում է, մեր խիղճը մեր անցածի համար տանջում է։ Դրա համար մեզ մխիթարում են, որ մարմնավոր ենք, սխալ ենք, մեղքեր կգործենք, իհարկե սխալմունքների մեջ ենք մենք, անհարթ է մեր հոգևոր ճանապարհը, որպեսզի մխիթարվեր Դավիթը, որպեսզի տաքանար։ Դավիթը տաքացավ, թեև շարունակության մեջ տալիս է, որ բայց չգիտած այդ Աբիսակին, այսինքն այդ հասկացողության հետ չմեկացավ ինքը, չմիաձուլվեց այդ հասկացողության հետ, ես կարայի լավ լինեի, միշտ դժգոհ գնաց։ Դուք հիշեք, որ ամեն մարդ, երբ որ ինքը Աստծո առաջին մեծանում է, երբ որ ինքը Աստծո առաջին դառնում է հզոր ու մեծ, իր սիրտը ամբողջության Աստծուն ալնում, ինքը սիրով լցված ալնում, իր ամենափոքր մեղքը ինքը նկատում է։ Պողոս առաքյալը ասես, մեղավորների գլուխն եմ ես, մի հատ վիժվածք եմ ես, վիժվածքը ինձանից լավ է։ Հասկացեք, սիրելի քույրեր եւ եղբայրներ, Գրիգոր Նարեկացին կամ կարդացել եք բոլորը, որ ինքը միշտ իր մեղքերն է, միշտ այդքան մեղավոր էր Գրիգոր Նարեկացին։ Ինքը սուրբ էր, վկայություններ կա, կողքի գրականություն կա, որ իր մասին վկայում են սուրբ որպես ինքը։ Բայց ինքը ինչքան սուրբ ալնեմ, այնքան փոքր բիծը ինքը նկատում է, իր մեղավորը համարը մեծ։ Իսկ մեղավոր մարդկանց մոտ լրիվ հակառակն է։ Ինչ եմ արել որ, դե մեղանչական մարդ եմ էլի, մի բաներ արեցի, իր մոտ, որովհետև ինքը Աստծո առաջին շատ փոքր է, իրան արդարացնում է։ Իսկ այն մարդը, որ սուրբ անորությամբ կրկնում, իր մեղքերը միշտ տեսնում ու նկատում է։ Նույն այս իրավիճակը Դավիթի մոտ է սիրելիներ։ Եվ այդ իրավիճակի մեջ Դավիթը քանի որ իրան մեղավոր ուզում էր մխիթարվեր այդ մտքով, մի քիչ առաջ որ խոսեց այդ մասին, այդ ժամանակ սիրելի քույրեր եւ եղբայրներ, Ադոնյան, Դավիթի որդին, հպարտացավ եւ ուզում էր, որ ինքը լիներ թագավոր։ Ադոնիա բնագրով նշանակում է Եհովան իմ Տերս է։ Իմ մեջ միտք է գալի, որ ավելի լավ է ես տես, Դավիթը սիրելի էր, բայց տես մեղանչական մեղավոր անեմ, իսկ իմ Տերը Եհովան է, ես կլինեմ թագավոր, ես կղեկավարեմ։ Բայց շարունակության մեջ Աստվածաշունչը սովորացնում է մեզ, որ
Դավիթի կինը ու Մարգարեն, Նաթան Մարգարեն, եկան Դավիթի մոտ ու խոսացին իր հետ, որ իր որդի Սողոմոնին ա խոստացել ինքը թագավորությունը, եւ Դավիթը կանչելով Սողոմոնին, ինքը տվեց թագավորությունը Սողոմոնին, իր որդուն։ Սողոմոն նշանակում է խաղաղություն, խաղաղության հայր, խաղաղություն։ Եվ ինքը տալով թագավորին, թագավորությունը տալով Սողոմոնին, արդեն Ադոնյան եկավ ներողություն խնդրեց, սա պատմությունն է, սիրելիներ, բայց ես ասում եմ կարևոր կոնկրետ պահերը, որ թագավորությունը մեր մեջ հաստատվելու համար այս կարևոր պահերն է։ Մնացածը կարդաք ամեն նախադասություն կարդալուց դրա տակ խորհուրդները կգտնեք ու համեմատեք այդ խորհուրդները ոչ թե Դավիթի Ադոնյայի վրայով, այլ ձեր մեջ, որ ձեր կյանքի, հավատքի կյանքի, ձեր թագավորությունը հաստատելու ժամանակ, սրանք բոլոր այս ընթացքը կատարում ա ձեր հետ։ Սա ձեզ կտա շինություն, սա ձեզ կտա ուժ ու կարողություն, սա ձեզ կտա առաջընթաց, աճ դեպի Աստված, հասկանալու ճանաչել դեպի Աստծուն։ Եվ տեսեք, Դավիթը պատանի էր, երբ որ եղավ թագավոր, 17 տարեկան, 18 տարեկան պատանի էր ինքը։ Երբ որ Սամվելը օծեց իրան թագավոր, գրված Աստվածաշնչի մեջ, որ 7 տարի ինքը Դավիթը Քեբրոնում թագավորություն արեց, 33 տարի Երուսաղեմում։ Բայց մենք Աստվածաշնչից կարդում ենք, որ Քեբրոնում թագավոր չի եղել Դավիթը, ճիշտ է Սամվելից օծվել է որպես թագավոր, բայց ինքը փախուստի մեջ է եղել, Սավուղից, ուրիշ երկրներ ա գնացել, փախեց կոմենկոմ, թագավորություն չի արել դրսում ինքը։ Բայց սա հոգևոր խորհուրդ է, որ Քեբրոն նշանակում է գետի անց։ Քեբրոնում, այսինքն գետի անցքում, գետը աստվածաշնչյան ջուրն է, որը բխում է։ Այդ ջրի մոտ, այդ ջրի անցքում ինքը իմաստություն է սովորում փախուստի ժամանակ։ Երբ որ Սավուղը իրան հալածում էր, ինքը սովորում էր իմաստություն, ինքը սովորում էր ներել Սավուղին, ինքը սովորում էր զիջել Սավուղին, ինքը սովորում էր պատիվ տալ Աստծուն։ Այսինքն ես ձեռ չեմ բարձրացնի Սավուղի վրա։ Պատիվը Աստծունն է, իմ դատավորն Աստված է, թող Աստված անի։ Թեև ասում են, որ կգա մի ժամանակ պատերազմ կլինի, ինքը պատերազմում կընկնի, բայց ես իմ ձեռը իմ սուրի չեմ բարձրացնի Սավուղի վրա։ Այս թագավորությունն էր կերտում ինքը խոսքով, գետի անցքով, աստվածային խոսքով ինքը ձեռք էր բերում։ Այսօր երբ որ մեր կյանքի մեջ կլինեն դեպքեր, որ մեզ մեկը հալածում է, իմացի քո թագավորությունը հաստատելու համար է դա, Աստված է թույլ տալի։ Որ դու իրան վարվես իմաստաբար, ամբողջ Աստծո խոսքով ու Աստծո կամքով։ Դա հենց Քեբրոնն է, դա գետի անցքն է, որ քո հաստատում է քո թագավորությունը։ Երբ որ ներես իրան, աղոթես իր համար, սիրես իրան, իր չարության փոխարեն դու բարություն անես, եւ այլը, դա Քեբրոնն է, հենց հաստատվում է դա։ Իսկ 7 տարին, 7 թվերը, 7 փուլերն են, այդ մասին մենք խոսացել ենք անցած մեր հաղորդումների ժամանակ, դրանք 7 փուլերն են, որոնք մարդուն դարձնում է կատարյալ։ Այսինքն 6 օր աշխատում է, 7-րդ օրը մտնում է հանգիստ։ Դավիթը աշխատում էր այդ 7 տարիներին, մտավ Տիրոջ հանգիստը ու թագավորությունը վերցրեց հանգստի մեջ, այսինքն Երուսաղեմում։ Թագավորությունը 33 տարի հետո հանգստության, խաղաղության մեջ Երուսաղեմում թագավորեց ինքը։ Տեսեք։ Եվ Սողոմոնը երբ որ եղավ թագավոր, գրված է Գաբավոնի մեջ Տերը երևցավ Սողոմոնին եւ ասաց. «Խնդրիր, թե ինչ քեզ տամ»։ Գաբավոն նշանակում է բլուր բարձրության։ Երբ որ Սողոմոնը պատանի հասակում եղավ թագավոր, Դավիթը մահացավ եւ Գաբավոնում բարձրացավ Սողոմոնը, Աստված հայտնվեց իրան, իր մեջ ու ասեց. «Ինչ ես ուզում որ քեզ տամ։ Դու թագավոր ես մեծ ազգի վրա, ժողովրդի վրա։ Ինչ ես ուզում քեզ տամ»։ Եվ Սողոմոնը խնդրեց իմաստություն, սիրելի քուրեր եւ եղբայրներ, խնդրեց իմաստություն։ Սողոմոն բնագրով նշանակում մի քիչ առաջ ասեցինք խաղաղություն։ Իսկ Աստվածանից իմաստությունը, որ Աստված տվեց իրան, Սողոմոնը դարձավ շատ եւ հարուստ, եւ երկարակյաց, եւ խաղաղ, եւ ամեն ինչ։ Մի խոսքով, եթե մեր մեջ ամեն մի հավատացյալ իր մեջ ունի խաղաղություն եւ աստվածային իմաստություն, նա ամեն ինչա, ամեն ինչի տեր է դառնում, որտեղ Աստվածաշունչն ասում է. «Մինչև քեզ ոչ մի թագավոր քո պես չի եղել, քեզանից հետո էլ ոչ մեկ չի լինի»։ Միակն է սա։ Եթե մենք այսօր ունենք խաղաղություն եւ աստվածային իմաստություն մեր մեջ, մենք միակն ենք, դրանից անկում չկա, եղել է Սողոմոնը։
իրապես մենք չենք կարա, իրանից առաջ չենք կարա էլ էթան, կանգնած այդ գագաթնակետը արդեն հասել է։ Մեր հավատքի կյանքի, իմաստության եւ խաղաղության։ Դրա համար մեր ձգտումը միշտ խաղաղությունն է, ամեն մի հավատացյալի ձգտումը սիրելիներ, միշտ խաղաղությունն է, միշտ աստվածային իմաստությունն է, որ աստվածային իմաստությունով կարամ խաղաղություն ձեռք բերեմ։ Մարդկա խաղաղություն տրված է, ծնված ժամանակավորից ունի խաղաղություն, թեկուզ աշխարհի մարդը։ Մարդկա չունի այդ խաղաղությունը, այդ մասին չի ասում Աստված։ Աստվածային խաղաղության մասին է ասում, որը ես ձեռք եմ բերում Աստծո խոսքի շնորհիվ։ Իմ կյանքը ապրելու շնորհիվ իմ ներսի խաղաղության մասին է խոսքը։ Մարդկա կարող է խաղաղ լինի, լուռ լինի, աշխարհիկ մարդ է, անհավատ մարդ է։ Այ ասես ինչ հանգիստ մարդ է, ինչ խաղաղ մարդ է, բայց մեկ էլ ինֆակտը խփի մանա, ստուգեն տենան սիրտը ճաքել է։ Ինչի համար ինչ որ եսի միշտ ագնապի անհանգստության համար։ Դա դրսևանց խաղաղություն է, որը այդ մասին չի խոսում Աստված։ Մեր ներսի կյանքի դե գիտենք ամեքսել, որ հոգևոր Աստվածաշունչը մեր ներսի հոգևոր խաղաղության մասին է խոսքը, սիրելիներ։ Տեսեք, լավ, ես ուզում եմ կարդամ Թագավորաց 3-րդ գլուխ, այս Աստված ինչ խոստացավ, երբ որ Սողոմոնը խաղաղություն ուզեց, Աստված խոսում է Սողոմոնի հետ։ 3-րդ գլուխ 12 խոսքից մինչև 14-րդ խոսք ուզում եմ կարդամ, ամենքի շինության համար սա կարևոր է նորից։ Ահա քո խոսքի պես պիտի անեմ։ Ահա ես քեզ իմաստուն եւ հանճարեղ սիրտ տվի, որ քեզանից առաջ քեզ նմանը եղած չէ, եւ քեզանից հետո էլ քեզ նմանը վեր չի կենա։ Եվ նաեւ քո ճուզածն էլ տվեցի քեզ, հարստություն էլ, փառք էլ, որ քեզ նման մի մարդ չի լինի թագավորների մեջ քո բոլոր օրերումը։ Եվ եթե գնաս իմ ճանապարհներումը, որ իմ պատվիրանքներն ու հրամանները պահես, ինչպես որ գնաս քո հայր Դավիթը, այն ժամանակ քո օրերը կերկարացնեմ։ Եթե մնաս իմ խոսքի մեջ, եթե քո սիրտը ուղես, ինչպես քո հայր Դավիթի սիրտն էր ուղեղ, այն ժամանակ կորցնես ու կմնաս այդ իրավիճակների մեջ։ Շարունակության մեջ ասում է, եթե չմնաս դուրս գաս, ես կավիրեմ քո թագավորությունը քեզ եւ այլ եւ այլ։ Շարունակության մեջ տեսեք, Սողոմոնը երբ որ դառնում է իմաստուն, խաղաղ մարդային, իմաստուն ու թագավոր, երկուքին գալիս են դատավարության Սողոմոնի մոտ ու խնդրում են, որ մեր դատը վարի, Տեր թագավոր։ Ու սկսում են պատմել, կանանցից մեկն ասում է, որ մենք երկու կանայք մի տան մեջ էինք ապրում, մի տեղ էինք ապրում ու երկուսը ծննդաբերեցինք 3 օրվա տարբերությամբ։ Երկուսը տղա արու զավակ ունեցանք։ Եվ եկավ մի ժամանակ, կարճ ժամանակ, մի քանի օր երևի հետո, այս կինը քնավ գիշերը իր երեխու վրա, երևի կեր տալուց, կապ տալուց, քնելա վրա, մարդկա խորը քուն ունի սիրելիներ։ Քնավ այս երեխու վրա ու երեխեն մահանում է։ Այս կինը գիշերն արտանում, տենում է, որ իր երեխեն մահացած է, թաքուն տանում այն մյուս կնոջ երեխու հետ փոխում է։ Իսկ այն մյուս կինը արտանում է, տենում է երեխեն իր մահացած է, ու ինքը մայրական զգացմունքով, չգիտեմ, ոչ ճանաչում է, որ էս իր երեխեն չի։ Այս կնոջն ասում է, իմ երեխեն չի, դու փոխել ես իմ երեխուն, այս կինը չէ, քո երեխեն այսի է իմ երեխեն։ Ու տես վեճը շարունակվելով բերում է Սողոմոնի մոտ, որ Սողոմոնը դատը վարի։ Սողոմոնն էլ ուշադիր լսելուց հետո այս դատավարությունը, դե ինքը ունի աստվածային իմաստություն, սիրելիներ, տեսեք, կանչում է մեկին ասում է մի հատ սուր բերեք։ Թուրը բերում են ու ասում է այս երեխուն մեջտեղից կտրեք, կեսը տվեք այս մորը, այն կեսը այն մորը, երկուսին էլ թողել լինի, որ վիճում են իրար հետ։ Այն որ իր երեխեն չէր, այդ մերն ասում է, հա, թող տենց էլ անի, ոչ ինձի, ոչ քեզի։ Իսկ այն մայրը, որի երեխեն էր այդ կենթանին, չէ, ասում է, խնդրում եմ մի սպանեք։ Խնդրում եմ մի սպանեք այդ երեխուն, տվեք իրան, բայց մի սպանեք։ Եվ ստեղ արդեն Սողոմոնը հասկանում է, որ սիրտը ցավում է իր սեփական երեխու վրա, նրա սիրտը չցաված։ Ու այս իմաստությամբ սա խորը խորհուրդ է հոգևոր, ժամանակը չի ելիքի, եթե խոսամ այդ մասին, մտաբերեք սիրելիներ։ Ու տալիս է իսկական մորը իր երեխուն, դրանից հետո Աստվածաշունչն ասում է, որ սաղ Իսրայելը վախեցավ Սողոմոնի երեսիցը, որովհետև Սողոմոնը ուներ աստվածային իմաստություն։ Աստվածային իմաստություն։ Դրա համար սաղ վախենում էին։ Տեսեք, սիրելիներ, օրինակ բերենք, Հիսուս Քրիստոսն էլ ուներ աստվածային իմաստություն, ինքը Աստված էր։ Իր իմաստության համար սաղ վախում էին Քրիստոսից։ Փարիսեցիները, դպիրները ատամ էին կրճտացնում Հիսուս Քրիստոսի վրա, բայց վախում էին իրանից։ Ու մոտենում էին շատ ժամանակ վարդապետ։ Վարդապետով էին դիմում, վարդապետը նշանակում է ուսուցիչ։ Եթե դու իրան չես ընդունում, ո՞նց ես կոչում իրան քեզ ուսուցիչ։ Սա կեղծավորության մի ձև է։
որ այն ժամանակ Սողոմոնի երեսից բոլորը վախենում էին, որովհետև շեշտում Աստվածաշունչը ինքը ուներ աստվածային իմաստություն։ Հիսուս Քրիստոսից էին վախենում։ Վարդապետ, գիտենք, որ ճշմարտությունն ես խոսում։ Սենց էին դիմում փարիսեցիներն ու դպիրները Քրիստոսին։ Ինչ անեմ, որ մտեմ երկնքի արքայությունը։ Մեկը մի ուրիշ բաներ ասեմ դիմում, վարդապետ, էսի ոնց անենք։ Մեկն ասում էր վարդապետ, մեկը ուներ 7 աղբեր էին, ամուսնացավ, այն աղբերը մահացավ, կինը, որ էր ժառանգ թողեր, մյուս աղբոր հետ ամուսնացավ, այդտեն շարունակ 7 հետ էլ ամուսնացավ, երկնքի արքայությունում ում կինը կներ, սենց հարցեր էին տալի Հիսուսին։ Կայսերին տուր տանք, թե չտանք, գիտենք, որ Աստվածանից ես, գիտենք, որ ճիշտ բան ես ասում, բայց իրանք հենց մատնեցին Քրիստոսին մահվան։ Բայց վախենում էին Քրիստոսի երեսից։ Նույնը ստեղ Սողոմոնի երեսից վախենում էին ինչի համար, որտեղ աստվածային իմաստություն ուներ Սողոմոնը։ Լավ։ Եվ Սողոմոնը տաճարի շինությունը սկսում է տաճարը շինել, եւ տաճարի բոլոր անոթները ոսկուց է անում։ Եվ Դավիթի բոլոր արծաթները եւ ոսկիները տանում է Տիրոջ գանձատունը։ Ինչ է սա նշանակում, որ տաճարի բոլոր անոթները ոսկուց շինեց Սողոմոնը։ Ինչի համար ոսկուց շինեց։ Ինչի համար, ասենք, սա խորհուրդ է, լավ, հոգեվոր մարմնավորը դնենք մի կողմ։ Սա մի խորհուրդ է, որը ոսկին ըստ Աստվածաշնչի կատարյալ մի հատ մետաղա մաքուր ոսկին։ Չի ասում տոկոս, այսքան տոկոսանոց։ Աստվածաշունչը միշտ ասում է մաքուր ոսկի, ընտիր ոսկի լինեք որ։ Որտեղ ոսկիները տարբեր, ասենք, աստիճաններ ունեն իրանց, տոկոսներ ունեն։ Իսկ Աստվածաշունչն ասում է ընտիր ոսկի։ Սողոմոնը բոլորը ոսկուց արեց, բոլոր անոթները։ Մենք այսօր տաճար ենք, Աստծո տաճար ենք, սիրելիներ, Աստված մեր մեջ է բնակվում։ Եվ մեր բոլոր անոթները ոսկուց պետք է մենք անենք։ Սա աստվածային իմաստությունն է ասում։ Սա աստվածային խաղաղությունն է ասում։ Սա Դավիթի որդի Սողոմոնն է անում, խաղաղությունն է անում, սիրելի որդի խաղաղությունն է անում։ Այս բոլորը վերաբերում է մեզ, որ ես Աստծո սիրելին եմ, որ ես խաղաղ եմ, որ ես ունեմ աստվածային իմաստություն։ Իմ անոթները ոսկի պետք է լինեն, ու ես ոսկուց եմ սարքում, այսինքն, այս ձեռս, որ ողորմություն է տալի մեկին, պետք է կեղծավոր ձևով չտա, եթե կեղծավոր խառնուրդ է լավ, սա ոսկի չի լինի, ընտիր ոսկի չի լինի։ Պետք է անկեղծ ձևով տամ դա, սիրով տամ դա, սա եղավ ոսկի իմ ձեռքը։ Եթե ես ոտքերով քայլում եմ մեկի տունը, որպեսզի քրիստոնեություն քարոզեմ, հավատք քարոզեմ այդ մարդկանց։ Եթե իմ ոտքերը գնում է ընդե, որ իմ անձը ցույց տա, որ եկեղեցի շինեմ, ցույց տամ ուրիշին ասեմ, տեսեք, եկեղեցի ունեմ, իմն է, մի խոսքով իմ մարմնավոր շահը եթե գցեմ մեջ, իմ ոտքերը ոսկուց չի լինի, որը անոթ է իմ տաճարի։ Ոտքերս էլ անոթ, աման իմ տաճարի։ Դրա համար ոտքերս էլ ոսկի լինելու, ոսկից եմ պատրաստում, որ անշահախնդիր գնում քարոզում եմ ու անշահախնդիր ասում եմ, որ եկեղեցին եք, այդտեղ էլ մնացեք հաստատուն, Աստծուն եմ մենակ ես սովորացնում, որ իրաց մեջ սուրբ ունենան։ Սուրբ պահեն ասում իրաց մեջ։ Սա նշանակում է ոտքերն էլ սուրբ անոթները։ Դրա համար Սողոմոնը բոլոր տաճարի անոթները ոսկուց պատրաստեց։ Իմ աչքերը ինչ որ տեսնում է, սուրբ է տեսնում։ Իմ ականջը ինչ որ լսում է մեկից, ոսկուց եմ ես սարքել, ներում է, սուրբ է լսում, մաքուր է, մաքուր ոսկի, հասկանում եք։ Այդ խոսքերը, որ ես խոսում եմ, անշահախնդիր, առանց կեղծավորության, ոսկի է դա։ Դրա համար սիրելի քուրս եւ եղբայրս, ամեն մի հավատացյալ վերցրեք սա, ոչ թե վերցրեք սա ձեր վրա, այլ հենց դուք եք։ Ասում եմ ձեզ, հենց դուք եք։ Դուք ունեցեք ձեր մեջ, ձեր տաճարը ոսկուց սարքեք սա, ձեր ձերքն է, դուք պետք է սարքեք ոսկուց։ Դու պետք է համաձայնվես, որ այդ կեղծությունը Աստված հանի, անկեղծ անես, ինչ որ անում ես, ինչ որ գործում ես Աստծո համար անկեղծ անես, այսինքն ոսկուց անես, կատարյալ անես։ Տեսեք, ես մի հատ բան եմ ուզում պատմեմ նորից, այս վերջերս մի հոգի ինձի մի հովիվի քարոզ էր ուղարկել, այսինքն երկու հովիվներ իրար հետ խոսակցություն էին ունեցել ու այդ խոսակցությունը ուղարկել էր ինձի, թե տես եղբայր, սա կեղծավորություն է, թե սուտ մարգարեություն է, թե սա ինչ է։ Ու ես լսեցի, դրանք վաղուց էր իհարկե, վաղուց ասելով որ նա մի քանի ամիս, 2-3 ամիս են պատերազմական ժամանակներն էր Հայաստանում, այդ ժամանակ ուղարկեցին ինձի, թե այս ինչ է ասում այս եղբայրը, լրիվ պոլիտիկա են խոսում իրար հետ, լրիվ մարմնավոր են քննում իրար հետ։
լրիվ մարմնավոր մենք պետք է հաղթենք, մենք տեսիլ տեսանք, որ Հայաստանը հաղթելու է, տեսիլ տեսա, որ երկու խոհեր կռվում են իրար հետ, այն այծը Ադրբեջանն ու Թուրքիան էր, գառը Հայաստանն էր, այն երկու եղջյուրները Թուրքիան է, մեկը Ադրբեջանն է, կոտրվեցին, ուրեմն իրանք պետք է կոտրվեն, ուրեմն մենք հաղթելու ենք։ Սենց մարգարեություններ էին անում։ Եվ պատերազմը վերջանալուց հետո, երբ որ չեղավ այդ իրանց մարգարեությունը, սկսեցին լրիվ ուրիշ ձևի խոսալ մարգարեություններն։ Ու մի քանի հոգի գայթակղվածի պես ինձ ասում են՝ «Հիմի սրանք ինչ են»։ Ես իրանց ասեցի, որ ոչինչ, մարդ են, մարմնավոր են հասկանում։ Մի նայեք դուք դրան։ Եթե դու նայես դրան, Աստվածանից գայթակղվես, քեզ ես վնասը։ Քեզ ես վնասը։ Պողոս Առաքյալն ասում է՝ «Իմ մեղ գործելով Աստծո արդարությունը կխափանվի, քավլիցի»։ Ես որ մեղք եմ գործում, խիապ դե Աստծո արդարությունը խափանվի։ Հակառակը հաստատվում է Աստծո արդարությունը։ Դրա համար եղբոր մեղք գործելով, սխալով, տգիտությունով մի գայթակղվեք, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ես ասեցի իրանց, գիտեք ինչ, եթե ես ասեի իրանց, հա մեղավոր են, դուրս եկեք այդ եկեղեցուց, բա տենց հովի մոտ կեթա մարդը տենց եկեղեցի։ Ես արդեն իմ անոթները տաճարից ոսկի չեր լինի այդ ժամանակ։ Արդեն ոսկի չեր լինի։ Հասկանում եք, սրբության ճանապարհը մի տեսակ աստվածային իմաստությունով որ վարվեք, չէ, ձեր կյանքը մինչև անգամ, ձեր ժամանակը, ձեր ամեն ինչը կներդնեք, որ մի հոգի գոնե փրկվի։ Եթե այդ մի հոգին փրկվավ, աշխարհից թանկ Աստծո առաջին։ Ու սենց քո ամբողջ կյանքում տեսեք ինչքան հոգիներ Աստված կբերի քո առաջը։ Եվ այլ։ Լավ, տեսեք, գլուխ 9-ում Տերը պատասխանում է Սողոմոնի աղոթքին։ Դավա, էս էլ կարդանք էլի, էս էլ կարդանք։ 9-րդ գլուխ 4-րդ խոսքից եմ կարդում։ 4-րդ խոսքից մինչև 7-րդ խոսքը։ Եվ արդ, եթե իմ առաջին գնաս, ինչպես որ գնաց քո հայր Դավիթը, կատարյալ սրտով եւ ուղությունով, որ բոլոր իմ քեզ հրամայածները կատարեց, եւ իմ պատվիրաններն ու իրավունքները պահես, այն ժամանակ կհաստատեմ քո թագավորության աթոռը Իսրայելի վրա, Հավիտյան, ինչպես որ ասել եմ քո հայր Դավիթին, թե քեզ համար մարդ պակաս չի լինի Իսրայելի աթոռի վրա։ Եթե դու կամ ձեր որդիքը ինձ հետևելուց ետ դառնաք, եւ չպահեք իմ հրամաններն ու պատվիրանները, որ ես դրել եմ ձեր առաջ, եւ գնաք ծառայեք ուրիշ աստվածների, եւ նրանց երկրպագություն անեք, այն ժամանակ ես բնաջինջ կանեմ Իսրայելին այն երկրի երեսից, որ ես տվել եմ նրանց եւ այս տունը, որ սրբեցի իմ անունի համար, իմ երեսիցը կգցեմ եւ Իսրայելի բոլոր ազգերի մեջ առակ եւ կատակ կլինի եւ այլ։ Տեսեք, եթե Աստված տալիս է քո ուզածը, Աստված անում է քո ուզածը, բայց պայման է դնում, սիրելի քույրեր եւ եղբայրս, եւ այդ պայմանը մենք ամենքսել գիտենք, որ Աստված ասում է, եթե իմ պատվիրանները պահես, եթե իմ պատվիրանները կատարես, իմ ճանապարհից դուրս չգաս, օտար աստվածներ չպաշտես, ել ավելի կորցնեմ։ Իսկ եթե դուրս գաս իմ ճանապարհից, իմ պատվիրանները չպահես, ես կանիծեմ, կավիրեմ եւ այլ։ Այսինքն ես երեսս կդարձնեմ եկամ, դու մարմնավոր, մարդ կորեն, կեթաս հայրենիքի մար կռիվ կանես, կքարոզես, էս կանես, փող կհավաքես կտաս, որ զենք առնեն, կռվեն։ Ու կասես Տեր քո անունով, հանգարց որ այդ հաղթանակներ հաղթին, կասես Տեր քո անունով ախր հաղթություններ արինք, զորություններ արինք, ինձ չես ճանաչում։ Երբ որ Տերն ասի քեզ չեմ ճանաչում, վերջի օրը։ Հասկանում եք սիրելի քույրեր եւ եղբայրս, սա նուրբ բան է, որ մենք հոգի ենք, հոգով եւ ճշմարտությունով պետք է պաշտենք ասում։ Մարմինը եւ հոգին իրար հակառակ են, իրար թշնամի են։ Աշխարհի սերը Աստծո դեմ թշնամություն է։ Միթե աշխարհի սեր չի մեր քարտեզը մեծացնելը, ուրիշի մահվան հաշվին։ Միթե դա չգիտեմ ինչ չի։ Դրա համար սիրելի քույրեր եւ եղբայրս, Աստվածային իմաստություն խնդրեք Տիրոջից։ Եթե դուք հոգևորներ եք, եթե դուք ունեք մի քիչ գոնե խաղաղություն ձեր մեջ, իմաստություն խնդրեք Աստվածանից, որ ճիշտ վարվեք այս կյանքի մեջ, որ ճիշտ պաշտեք ասուն։ Ինչի համար նոր մի քիչ առաջ կարդացի, եթե, ինչի համար եթե ես չպաշտեմ, ասու անունը վերցնեմ ին վրա, բայց ես ծառայեմ ուրիշ աստվածների։ Դրա համար մեզ պետք է իմաստություն, մեզ պետք է խաղաղություն, ոնց որ Սողոմոնը խնդրեց, ոնց որ Դավիթն ուներ, ոնց որ Հիսուս Քրիստոսն ուներ։ Տեսեք, լավ, կարծամ ժամանակի առումով էլի ես շատ եմ շտապում, որտեղ ժամանակը շատ երկար կտևի։
տեսեք 10-րդ գլխում էլ ասում է, որ եւ բոլոր երկիրը փափագում էր Սողոմոնի երեսին։ Բոլոր երկիրը փափագում էր Սողոմոնի երեսին։ Իմ ներսի բոլոր ցանկությունները փափագում են, որ խաղաղություն ունենան, աստվածային իմաստություն ունենան։ Իմ բոլոր երկրի ժողովուրդը մենք ասեցինք անցած անգամ, որ մեր մեջ մի աշխարհ է, որի մեջ ամեն ինչ կա։ Եվ ես ամբողջ սրտով, այսինքն փափագում եմ խաղաղության եւ աստվածային իմաստության։ Եվ Սողոմոնը սիրեց շատ օտարազգի կանանց։ Երբ որ Սողոմոնը արդեն տեսավ, որ սա փափագում է սա երկիրը իր խաղաղության, իր երեսը ուզում է տեսնի, ինքը սկսեց ունենալ շատ կանայք։ Կին մենք գիտենք ամեքսել, որ նշանակում է թարգմանվա բնագրով ցանկություն։ Մարդու ցանկությունը իր կինն է։ Իսկ մարդը չունի մի հատ ցանկություն։ Ոչ մեկ թող չասի, ես մի հատ կին ունեմ ու վերջ, ոչ։ Մի հատ կին Քրիստոսն ունի, որը եկեղեցին է, բայց մարդը ֆիզիկական իմաստով, չեմ ասում, ես հոգևոր իմաստով եմ ասում, մի հատ կին չունենք մենք, մի հատ ցանկություն չունենք մենք, լիքը ցանկություն ունենք։ Ես ցանկություն ունեմ, որ իմ պարքերից ազատագրվեմ, ջանք եմ անում, որ ազատագրվեմ, նաև ցանկություն ունեմ, որ իմ կնոջ հետ հավատարիմ սիրով լինեմ, նաև ցանկություն ունեմ երեխուս բարձրագույն ընդունվի երեխես, որ ես կարողանամ վճարեմ իր վարձ այդ ուսուսման, նաև ցանկություն ունեմ մի հատ մեքենա առնեմ, մեքենաս անդադ փչանում այ։ Անընդհատ վարպետների մոտ իրանից ավել ես փող եմ դրել այդ մեքենայի մեջ։ Ցանկություն ունեմ, որ այդ մեքենան սարքեմ։ Ցանկություն ունեմ նաև պաշտամունքներից չբացակայեմ։ Ցանկություն ունեմ, որ բարի գործեր անեմ ուրիշներին։ Վառում այդ ցանկությունը ինձի, բայց ասենք ֆինանս չունեմ, ցանկություն ունեմ, որ ֆինանս ունենամ, որ օգնեմ։ Ցանկություն, լիքը ցանկություններ կա ամեն մի հավատացյալի մեջ սիրելն է։ Բոլոր հավատացյալների մեջ է լիքը ցանկություններ կար։ Իսկ Սողոմոնի մեջ այն խաղաղ մարդու, որ աստվածային իմաստություն ունի, հազարատ ցանկություններ իր մեջ։ Հազարատ ցանկություն։ Ինքը Եգիպտոսի թագավորի աղջկա հետ ամուսնացավ, իրան կին վերցրեց։ Որպիսի աստվածաշունչն ասում է, որպիսի խնամություն անելով Եգիպտոսի հետ, իր սահմանները Եգիպտոսի հետ պատերազմել չլինի, խաղաղ լինի։ Եվ իր կողքի պետությունների բոլորի հետ խնամություն, բոլորի հետ մոտիկություն արեց, որպիսի պատերազմ չլինի, խաղաղություն լինի։ Տեսեք, եթե ես խաղաղասեր մարդ եմ, խաղաղություն եմ սիրում, կա մարդիկ, շատ մարդիկ կան, որ սիրում են խաղաղությունը։ Երբ որ մի մարդ մի չար բան անում ինձի, ես ինչ եմ անում, փնտրում եմ, որ խաղաղություն ձեռք բերեմ իր հետ։ Դե լավ, հիմի ես այդ իմաստով չասի, ախպեր ջան, կներես ինձի։ Հասկանում ես, կամ այդ մարդն ասում է, չէ, էսի սենց չի սենց է, օրինակի համար իրանն է պնդեմ։ Հա, քո ասածը թողնի, խնամություն եմ անում իր հետ, մեկանում եմ իր հետ։ Իր ասածի հետ համաձայնվում եմ, որպիսի խաղաղություն լինի մեր մեջ, որպիսի վեճ չլինի մեր մեջ։ Հարս ու կիսուր։ Եթե մամաս էր ասում, որ մեկը պետքա զանգակ լինի, մեկը բամբակ։ Եթե երկուսն էլ զանգակ լինեն, բախում ու կռիվ կլինի։ Եթե մեկը զանգակ է, այն մյուսը բամբակ պետք է լինի, որ ասենք խաղաղությունը համերաշխությունը լինի։ Այսպես է խաղաղություն ունեցող մարդու կյանքը, որ սաղի հետ ուզում է խաղաղություն անի։ Նույնպես Սողոմոնն էր դա, ուներ հազարատ ցանկություն, 700 հատ կին ուներ, 300 հատ հարճ ուներ։ Բոլորը իր ցանկություններն էին, սրանք էլ են խորհուրդներ, որ Սողոմոնը այդ արեց, որ իր խաղաղությունը հաստատվի։ 40 տարի պատերազմ չելավ, խաղաղության մեջ էր Սողոմոնը։ Ինքը լրիվ խաղաղություն էր ձեռք բերել իր իմաստությամբ, իր այդ բաներով։ Բայց քանի որ տեսեք, ստեղ մի հատ փոքր նրբություն կա սիրելիներ, քանի որ ինքը եգիպտացի կին էր առել իրան, կամ ասենք օտարազգի շատ կանայք էր առել, որպեսզի խաղաղություն լիներ այդ պետության հետ, խաղաղություն ձեռք բերել, բայց այդ եգիպտացու ցանկությունը իր մեջ էր արդեն կինը, իր հետ միացულված էր ինքը։ Եվ այդ ցանկությունը իր միջի տանում էր արդեն կամաց ուրիշ աստվածների, որ ծառայություն կամ երկրպագություն անի։ Նմանապես էլ ասենք մնացած ազգերի աստվածների, կանայք իրանց աստվածներին։ Ինչա նորից սա նշանակում սիրելիներ։ Տեսեք, երբ որ ես մարմնավոր մեկը մի մարմնավոր իրավիճակա պատմում, որ պետքա սենց անենք։ Պետքա այդհանք այդ մարդուն մարմնավոր ձևով պետքա սենց օգնենք, էս անենք կամ մարմնավոր ձևով պետքա վարվենք, որ աստվածային չի։ Հասկանում ես, Պողոս առաքյալն ասում է, ես ազատ եմ։ Ինչ ծախում կարամ ուտեմ։ Պիղծ կենդանի չկա։ Պիղծ չի, ասենք այդ խաղաղության համար, Սողոմոնի համար պիղծ չէր, որ իրան ասի, հա, տենց արա։ Դե ոչինչ, դե մի բաժակել
խմեմ ես, խմի հա, ինչ պիտի խանգարի։ Կամ մի բաժակ էլ ես ձեր հետ խմեմ, որ իրանք ինձի լսեն, որ խաղաղությունը պաշտպանվի։ Մի օր մեկը ինձի ասեց, դու հավատացյալ ես, չես խմեմ սեղանի վրա նստած բոլորի դեմը։ Ինչ կա, հո չենք հարբում, ելնում իրար ծեծեմ մի բաժակի ինչ ա բան, այսինքն սաղի առաջը վերցրի, ասի տեսնեք ես բաժակը ու խմեցի դրեցին, դե ասի հա, դե խմեցի, հա, դե ասի մյուս անգամ տես բան չանես։ Իսկ երկրորդ անգամ որ ես չեմ խմի, ուրեմն չեմ ցանկանում որ չեմ խմում։ Դու իմ ցանկության վրա իրավունք չունես իշխելու։ Տեսար որ խմեցի, եթե մեղ կներ, հենց չէի խմի։ Ու ահագին մարդիկ նստածներից հետո մոտեցան, հետո եկան մեր տուն ու խոսացին իրար հետ, իրաց մտները բացվավ, սկսեցին հավատալ Աստծուն։ Եկեղեցին է թվի մի։ Հասկանում եք, բայց պատկերացրեք այդ խմիչքը, որ ես խմեցի ու իրանց բան բացատրեցի, կամաց դառնա ինձի սովորություն։ Դե լավ, հա մի բաժակ հաց ուտելուց խմեմ, դե լավ մի բաժակ էլ խմեմ, որ հանգիստ քնեմ, չգիտես ինչ, մի բաժակ էլ, մեկը տեսա արդեն բաժակին ա ձգտում ինձի, օտար Աստվածա, չէ, բաժակը օտար Աստծուց։ Ոնց որ այդամ օտար ցանկության հետևից։ Այս իրավիճակով, այս խորհրդապատկերով սիրելիներ։ Եվ Սողոմոնի սիրտը դարձրեցին լրիվ իրանից, ասենք օտար աստվածների, ուրիշ աստվածների։ Եվ Աստված բարկացավ եւ մի հակառակորդ վեր կացրեց Սողոմոնի վրա։ Եվ Աստված այդ իրավիճակները տեսնելով, Սողոմոնի մարմնավոր վիճակը տեսնելով, հակառակորդ վեր կացրեց Սողոմոնի վրա։ Որն էր հակառակորդը, Եդոմացի Ադադը, որը նշանակում է զորավոր աղմուկ։ Այսինքն վեճ վիճաբանություն, դու էլ հավատացյալ ես, խմար այդ քանի դեմը, հա ինչ որ շահես, որ Աստված ուզեր իրան կդարձի կբերեր, քո խմելով պիտի դարձի բերեր, զորավոր աղմուկ առաջացրեց։ Ես այս 1000 կանանցից մեկն եմ ասում այդ խմիչքի օրինակով, դու կարաք լիքը բաներ ձեր մեջ պատկերացնեք ու տեսնեք։ Եվ զորավոր աղմուկին հակառակորդ որպես այդ իրավիճակի համար։ Հետո մի ուրիշ հակառակորդ Եղիադայի որդի Ռազոնի Աստծո գիտություն, Եղիադատ նշանակում Աստծո գիտություն, Ռազոն նշանակում իշխան։ Այսինքն հավատացյալներն էլ դեմ ելան ինձի, որ այդ մի բաժակը խմա անհավատների առաջին։ Տեսեք, Աստծո գիտությունը, աստվածային գիրը, Աստծո աստվածային գիրը, մատնաշունչ են անում, տես պետք է չխմենք, տես խմիչքս ես, տես մարմնի ցանկությունա, եւ այլ։ Եվ իշխան են իրանք, այդ աստվածային գիտություն ունենալու հետ մեկտեղ նրանք ասենք ինչ-որ մի դիրքի էին, իշխան էին հոգևոր կյանքի մեջ։ Եվ դրանք իմ խաղաղությանը միշտ կբնում են։ Եվ տեսեք, եւ ինչի համար էր այս բոլորը կատարվում, լավ, որովհետեւ Սողոմոնը, տեսեք, Սողոմոնը, քանի միջև Սողոմոնի, միջև Դավիթի, միջև Սավուղի թագավորությունը, թագավոր չկար երկրի վրա։ Իսրայել ժողովրդի մեջ թագավոր չկար, իմ մեջ թագավորություն չկար, ես լսում էի Աստվածանից Աստծո պատվերը, Աստծո խոսքը ու առաջնորդվում էի այդ խոսքով։ Աստծո խոսքը մարգարեների միջոցով, Աստվածաշնչի միջոցով, մարգարեական խոսքը այս Աստվածաշնչի խոսքերը։ Այդ խոսքերի հիման վրա ես շարժվում էի առաջ, բայց հետո երբ որ թագավորներ եղան արդեն ոչ թե Աստված թագավորեց, այլ թագավորին էր ասում Աստված, իսկ թագավորը մարդկանց էր ասում։ Այսօր այդ իրավիճակն է մեր մեջ, որ մենք ասում ենք, վա ինքը հովիվ է, Աստված իր հետ խոսում է, ինքը ինչ ասում է, ուրեմն Աստված ասե իրան ու լսում ենք մենք։ Սա գիտության մի աստիճան է, սիրելիներ, որ հեչ չի ուզի ոչ մեկ տենց հասկացողություն ունենալ։ Դրա համար Աստված ասեց, որ Սամվել քեզ չեն մերժում, ինձ են մերժում այդ մարդիկ։ Ուզում են, որ մարդը իրանց առաջնորդի։ Ուզում են, որ մարդը իրանց առաջնորդի, ոչ թե ես առաջնորդեմ։ Թող իրանց ասածով լինի, գնա թագավորը ընդունի օծի էսիշ մարդուն։ Վերջը Սավուղին։ Դրա համար, սիրելիներ, քանի որ Սողոմոնն էլ այսօր թագավոր էր, ինքն էր ժողովուրդ, ինքն էր թագավորությունը անում։ Սողոմոնին Աստված ասեց, ինչ ես ուզում։ Ասա ինչ ես ուզում, ես քեզ կտամ։ Եվ Սողոմոնն ասեց, իմաստություն եմ ուզում, լավ բան ուզեց, բայց ասեց, իմաստություն եմ ուզում, որ այս ժողովրդին կառավարեմ։ Ոչ թե դու կառավարես, դու ասես ինձ ես կառավարեմ կամ։ Տուր ինձ իմաստություն, համարյա հասնում էր Աստծո աստիճանի Սողոմոնը։ Աստծո հավասար, որ ես կառավարեմ այս ժողովրդին։
Եվ Աստված էլ տվեց, ասեց տալիս է, որտեղ իմաստության հետ նաև մարդը հարստություն անպայման պետք է ունենա, խաղաղություն պետք է ունենա։ Իմաստուն մարդը փոսը կտենա կշրջանցի։ Իմաստուն մարդը պատերազմը կշրջանցի, չի հրահրի պատերազմի մեջ հազարավոր զոհեր ելնեն, հետո տա գլխին արդեն ուշ լինի։ Իսկ ամյա կարճ ժամանակ հետո նորից ուզենա պատերազմ, նորից զոհեր, դա իմաստուն մարդու գործ չի։ Դրա համար Աստծո դուրն եկավ իմաստությունը, բայց որ Սողոմոնն ասեց, դուր այդ իմաստությունը, որ այս ժողովրդին կառավարեմ, կարենամ կառավարեմ։ Մի խոսքով եւ Աստված տվեց այս իմաստությունը, բայց տեսեք, իմաստությունը վատ բան չի։ Ես չեմ վարկաբեկում իմաստությանը, սիրելիներ, որովհետեւ Սուրբ Հոգին էլ է իմաստության հոգի։ Սուրբ Հոգին էլ է մեզ սովորացնում, բայց Աստվածային իմաստությունով արդեն։ Աստվածային Սուրբ իմաստություն է տալիս Սուրբ Հոգին, որը իշխում է ամեն ինչի վրա, թե երկրայինի, թե երկրավորների, թե երկնավորների, բոլորի վրա իշխում է Սուրբ Հոգու իմաստությունը։ Բոլորի մեջ մտնում, բոլորին հասկանում է ու բոլորի հետ ճիշտ է վարվում, անթերի ու անսխալ է վարվում։ Սա է Աստվածային իմաստությունը, սիրելիներ, Սուրբ Հոգու իմաստությունը։ Տեսեք, դրանից հետո, Սողոմոնի մահվանից հետո Աստված թագավորությունը կիսում է։ Աստված թագավորությունը կիսում է։ Երեբովամը լինում է Իսրայելի վրա թագավոր։ Երեբովամ նշանակում է ժողովուրդը շատացնող։ Տեսեք, թագավորությունը կիսում է, Հուդան մի ցեղ է մնում, իսկ այն մնացած 11-ը մի թագավորություն են մնում։ Կիսում է երկու մասի, Հուդայի վրա Դավիթի սերունդն է թագավորում, Դավիթի սիրտ ունեցող մեկն է թագավորում, որն Աստված խոստացել էր։ Իսկ Իսրայելը այն 11 ցեղերն են։ Այսօր նույնպես դա մեր մեջ, մեր հետ կատարվում է երկրի վրա, սիրելիներ։ Տեսեք սրա իմաստը եւ սրա խորությունը որն է։ Եթե Հուդա նշանակում է գոհանալ, գոհություն, իսկ Իսրայել նշանակում է Աստծո հետ մենամարտել, մարտնչել Աստծո հետ։ Աստծո հետ պայքարի մեջ մտնել, sense ասած։ Ինչ խորհուրդ է սա, այսինքն ոնց Աստծո հետ մենամարտել։ Եթե ես տեսնում եմ, ենթադրենք ես հիվանդ եմ կամ երեխես հիվանդ է կամ ինչ որ մեկը մի կարիք ունի կամ ինչ որ մի ցանկություն ուզում եմ որ կատարվի, հոգևոր ցանկություն, ես մտնում եմ մենամարտի հետ Աստծո հետ։ Մենամարտի մեջ Աստծո հետ։ Այսինքն աղոթք եմ անում, Տեր Աստված, ես եմ ուզում, խնդրում եմ արա էլի։ Ու տեսնում եմ որ չէ, չի լինում։ Հավաքում եմ եղբայրներին, եկեղեցում, շատ հոգս եմ հայտարարում ամբողջ աշխարհում եք, եկեք աղոթք անենք, պայքարում եմ, գոտեմարտում եմ Աստծո հետ։ Աստված չի ասում ինձ, ես գիտեմ որ երեխեդ հիվանդ է, ես գիտեմ որ պետքա բժշկվի ինքը։ Վայ որ դու չասեիր ես չգիտեի այդքանը։ Իրոք եթե չասեմ ես աղոթք չանեմ Աստված, չգիտի ինչա պետք։ Գիտի, բայց ես մենամարտում եմ Աստծո հետ։ Բայց ես ուզում եմ որ արվի էդի։ Աստծո կամքն է, իմ կամքն էլ է միանում Աստծո կամքին։ Քանի որ իմ ուժերից վեր է, դրա համար Աստծո հետ մենամարտում եմ, խնդրում եմ որ Աստված անի։ Տեր Աստված դու ինձ համբերություն։ Աստված ասում է ես գիտեմ որ դու ուզում ես համբերություն։ Դու լեչասացած ես քո սիրտը տենում եմ, ներսը տենում եմ։ Ու դու տեսնում ես որ դու համբերություն չունես, պետքա քեզ տալու։ Կտամ, դու ասես նոր ես գլխին գնեմ քեզ համբերություն տամ։ Տես չի վարվում Աստված, ասում է խնդրեք։ Հասկանում ես, հիմա Իսրայելը այդ իրավիճակի մեջ միշտ խնդրում է, բայց մի նրբություն էլ որ այդ խնդրելու հետ մեկտեղ մարմնավոր նախարարում Իսրայելը։ Մարմնավոր ոնց որ շատ ավելի որ մի քիչ առաջ ասենք հայրենիքի համար աղոթք կանել, զենքի համար աղոթք կանել, զինվորին աղոթք կանել, խրգել առաջի ճակատ, մենք հաղթելու ենք, իրանք սենց են, մենք սենց ենք, այսենց է Իսրայելն էթը, տեսանելի երևույթի մարմնավոր իրավիճակի մեջ։ Իսկ Հուդա նշանակում է գոհություն Հուդան, իսկ Հուդա հասկացողությունը գոհանալն է։ Ինչ իրավիճակ լինի փառքես Տեր Աստված։ Փառքես, ես գիտեմ դու գիտես, ես գիտեմ դու թույլ ես տվել, ես գիտեմ քո համար է, ես գիտեմ քեզանով ամեն ինչը։ Բայց Աստված Հուդայի հետ է խոսում ավելի շատ, քան թե Իսրայելի։ Ասում է սենց արա, ես սենց կանեմ։ Եթե ուզում ես չխմես, եթե ուզում ես աշխարհից հեռու մնաս, այդ ընկերդ որ կանչել է քեզ դիսկոտեկա, մի գնա։ Ես լսելով ասում չեմ եթեմ։ Ու մեկ էլ տենում եմ ով որ գնաց արդեն խառնվա, սիրեց այդ դիսկոտեկան, հաջախակի է եթեմ, ընտանիքը կործանեց եւ այլ, բայց ես որ հետ գնացի Աստծո խոսքը լսելով, ես մնացի հաստատուն Աստծո մոտ։ Սա Հուդան է, որ գոհանում եմ, ամեն բանի մեջը գոհանում եմ Աստվածանից։ Եվ դրա համար Աստված Հուդայի հետ էր, Հուդային էր սիրում։ Իսկ Իսրայելը լիքը կռապաշտություններ, հետագա մենք հաջորդ թագավորացի մեջ կտեսնենք ինչքան կռապաշտություններ արեցին, ինչքան անհնազանդություններ արեց Իսրայելը եւ այլ։ Իսրայել նշանակում է Աստծո հետ մենամարտող, այսինքն այսօր
Հայաստանը, Ռուսաստանը, Ամերիկան կամ ասենք եվրոպական պետությունները շատ նրանք քրիստոնյաներ են։ Նրանք քրիստոնյաներ են, նրանք Իսրայել են։ Պողոս Արաքելյանն ասում է Իսրայելը հենց այնա որ ասուն հավատացողն է Իսրայել։ Այսինքն պետական օրեն հավատում են Քրիստոսին, ընդունել են քրիստոնեությունը։ Սա Իսրայելն է, բայց ներսում ինչ ասես կատարվում է։ Իսկ Հուդան մենք ենք մեր մեջ գոհությունը, որ մեր մեջ մենակ Աստծո ձայնն ենք լսում, մենակ Աստծո կամքն ենք կատարում, ինչ լնումա գոհանում ենք Աստվածանից։ Չենք տրտնջում, Իսրայելը տրտնջում է, բախի Տերեսի սենց էլավ, իսկ Հուդան ասում է փառքես Տեր Աստված։ Իսրայելն ասում է Տեր բախեմ, սովածխեմ աղքատ, Հուդան ասում է փառքես աղքատության մեջ էլ Տեր։ Եվ Աստված Հուդայի հետ է, սիրում է Հուդային միշտ։ Տեսեք, ստեղ հանել են մի քանի հատ համարներ, այսինքն թագավորություններ, թագավորների անունների թարգմանություններ Իսրայելի եւ Հուդայի թագավորների մասին։ Իրանց նշանակությունը հենց հուշումա դա, հենց ասումա դա, պատմումա դա հոգեոր նշանակությունը։ Տեսեք, Հուդայի վրա թագավորում է Աբիան, որը նշանակում է Եհովան իմ հայրն է։ Հաջորդ թագավորը դրանից հետո լնում է Ասծան։ Ասծան նշանակում է բժիշկ, որ բժշկում ես, քո խոսքը բժշկում է, քո հայլը բժշկում է, քո վարմունքը բժշկում է դիմացինին։ Ոչ թե գայթակղեցնում է, հիվանդացնում է, այլ բժշկում է։ Հուդայի թագավորները, տեսեք։ Հոսափատ, նշանակում է Եհովան դատավոր է։ Իմ դատավորը Եհովան է։ Դանիելը նշանակում իմ դատավորը Եհովան է։ Դանիելն էլ, երբ որ արուստների գուպը գցեցին, ինքը չասեց Տեր Աստված քեզ թույլ տալի աղոտ չեր անում անդադետի։ Ասում են իմ դատավորն Աստված է, տենց է կամեցե, թո տենց անի, փառք իրան։ Հասկանում եք, դա նշանակում է արդեն Աստված է որոշում այդ պահին։ Արուստերի բերանը փակի թե բացի։ Մի խոսքով դա էլ գոհության, տեսեք Դանիելի մեջ էլ կար գոհության հոգին, գոհության Հուդայի հոգին, որ ասում էր փառք քեզ Տեր Աստված, գոհանում էր, ամեն բանի մեջը գոհություն էր հայտնում։ Հովրամը Եհովան բարձր է, ամեն իրավիճակի մեջ, ինչքան որ կասեն, բախի ես իսենց էլավ, Եհովան բարձր է, Եհովան գիտի, Եհովայով է։ Հասկանում եք, ամեն իրավիճակը մենք հանձնում ենք Եհովային, մենք չենք սխալ հանեմ Եհովային։ Մենք չենք ասում, դե բախի սենց արեց, այսինքն սխալ է ինքը, որ սենց արեց։ Այտենց չի։ Այլ մենք պետքա գոհանանք, փառք ես Տեր, այսօր սոված եմ ես, այսօր տանս վարձը չեմ կարեմ տամ, այսօր ինչ-որ մի հատ ուրիշ իրավիճակի մեջ եմ, փառք ես Տեր, այդ ժամանակ ավելի շուտ Տերը կլսի ինձ, որ ես փառք եմ տալի, ու կհոգա իմ կարիքը ավելի շուտ։ Քան թե որ ասեմ Տեր Աստված խի սենց է, ախր էնի անհավատ ասքան ունի, ես խի չունենամ է, Տեր Աստված տուր էլի, սա Իսրայելն է։ Իսրայելն է պայքարը մա ուզում հասնի իր ուզածին։ Եվ Իսրայելի թագավորները, տեսեք որնա, սա մինչև երրորդ թագավորության մեջ է, չորրորդի մեջ էլ թագավորների շարունակությունը կա, կարդանք էդի չորրորդ թագավորացի սերտելու ժամանակ։ Իսրայելի թագավորը, տեսեք, Նադաբ, որը նշանակում է առատաձեռն։ Այսօր կան մարմնավոր հավատացյալներ, այսինքն Իսրայելներ, հավատքի մարդիկ, բայց մարմնավոր, որոնք առատաձեռն են, իրականում առատաձեռն են։ Կա Բասան, մյուս թագավորը Բասանն էր, որը նշանակում է պտղաբեր։ Այո, պտուղ եմ բերեմ։ Ես այսօր մի բան եմ լսել ու ճիշտ ասած նեղվեցի սրտիս մեջ, մի փոքր աղջիկ, երևի 5 տարեկան կամ 6 տարեկան երեխա։ Եկել էր մեկի տունը հույր ու այս մեկի տան երեխեքը էլի փոքր են եղել, այս երեխեքից մեկը հեռախոսով մուլտիկա նայե։ Ու այդ 5 տարեկան աղջիկը, որ եկել է հույր, ասում է ես նայեմ այդ մուլտիկը, կեթած դժոխքը մի նայա։ Ու պատմում այդ տան անդամները ծիծաղում էին, ես լսեցի իմ ներսում խորապես տխրեցի, որ այդ փոքր երեխուն ինչքան հմգվանից ասում են դժոխքը կեթած, եթե չնայես, եւ այլ եւ եթե նայես այդ մուլտիկները, եթե հեռախոսով չհասկանալով, հասկանում եք, այս երեխեն, եթե մեծանա, ես չգիտեմ, երևի Աստված թույլ տա իր կյանքով ոնց ինչ ճամփակընտրիթ ունեցել է թա։ Չի գործի այդ երեխու հետ, ու որը պետք չի տես վարվել, տես անել, սա տգիտությունն է։ Սա տգիտությունն է, հավատացյալի մեծ տգիտությունն է սիրելիներ։ Տեսեք, սրանք պտղաբեր են, մտում այդ րոպեին պտուղներ են բերեմ։
երեխեքին հեռախոս չեն տալի, այն չեն անում, մարմնավոր պտուղներ, որտեղ Իսրայելի թագավորն է, պատկաբերությունը լավ բան է, Եփրեմելա նշանակում պատկաբեր, որը մտավ 12 ցեղերի մեջ, գոված Աստված իրան, ընտրեց Աստված իրան, բայց մարմնավոր պատկաբերությունը եւ հոգեվոր պատկաբերությունը տարբեր են, պետք է տարբերենք, զանազանեք սիրելիներ։ Եվ տեսեք, Էլլա, որը նշանակում է զորավոր, եւ նրանք շատ զորավոր են։ Նրանք շատ զորավոր են, շատ բարձր են, Իսրայելի, սա կարդում եմ ես Իսրայելի թագավորների մասին։ Տեսեք, Զամբրին, համբավյալը, Իսրայելի թագավոր Զամբրին համբավյալը բնաջինջ արեց Բասանին, այսինքն պտղաբերին։ Սա Իսրայելի մեջ է կատարվում այս իրավիճակը։ Համբավյալը բնաջինջը անում պտղաբերին։ Եթե ես համբավ ունեմ, մի հովիվ եմ, ճանաչված մարդ եմ, ամեն ժամանակ ես բերանը փակում եմ պտղաբերության, ոնց ուզենամ այնպես բան եմ անում։ Լավ, մի հատ օրինակ ասեմ, որ ավելի պարզ լինի։ Իմ քրոջ տունը հավաքվել են հավատացյալներ, մի հավատացյալ է եկե, այսինքն քուրիսական չէ, իրանք հավատքի մեջ են, ուղղակի չեն կարեցել գնան Երևան, հեռու է իրանց յուղը, մի խոսքով։ Ու հրավիրել են մի հոգի, որ գա իրանց տունը պաշտամունք անի, եկե պաշտամունք արեք, յուղից ահագին լիքը մարդիկ են հավաքվել, տունը ասма լիքն էր, քուրսա պատմում էի ինձ։ Ու ասма ահագին ժամանակ մի քանի ամսում սենց էլ տեղ չկար մեր զալուն են, մի հատ է զալի մեջ էլ տեղ չկար։ Այնքան էինք սիրում այդ հովին, որ եթե գալիս էր Երևանից։ Այնքան լավ համես մարդ էր ասма։ Ու մի օր էլ մեկ էլ եկավ ասես, գիտեք ինչ, կներեք ինձ, էլ ես չեմ գալու ձեզ ծառայելու, ես եթում եմ։ Բա ոնց ուր ես եթում բան, չգիտեմ, իմ փոխարեն մի ուրիշը կգա, ուրիշը կուղարկեն, ես եկեղեցի չեմ եթում, ինձ եկեղեցուց հանել են։ Բա ինչի համար են հանեխի են հանել, ես ձեզ 10-անորդ չեմ քարոզել, ձեր 10-անորդը չեմ հավաքի տարե տվե եկեղեցում, դրա պատճառով ինձ հանում են, ասում են կամ պետքա քարոզես, 10-անորդ բերես, կամ էլ թե չէ ես եթում իզուր։ Դուք հասկանում եք ստեղ ինչա կատարում սիրելիներ։ Ասողը հովիվն է, եկեղեցի է, Իսրայելն է։ Եվ մենք ասեցինք, որ եթե դու չգաս, քեզանից հետո ով գա, մենք չենք ընդունում, չենք ուզում։ Մենք ուզում ենք, որ մենակ դու լինես։ Ու ասում է այդ եղբայրը գնաս, մի ուրիշ եղբայր եկա, մենք իրան նույն ձևի ասենք, որ չենք ուզում քեզ այդ եղբորն ասեք թող գա։ Ու այդ եղբայրը գնաց, էլ չեկավ։ Հիմա արդեն իրանք ոչ հովիվ ունեն, ոչ բան, ծվրվել են, ոչ էլ եկեղեցի կազմվեց դե։ Հիմա տեսեք ինչ է նշանակում սա, տեսեք, համբավյալը հովիվ է եկեղեցու։ Սպանեց պտղաբերին, որ այս եղբայրը պտուղ էր բերի, ինչքան մարդ էր հավաքի, ասու փրկվածներ էր, ժողովուրդ, որը մահից փրկվել եկել է այստեղ, բայց ինքը սպանեց դրան։ Սպանեց, չթողեց, որ այդտեղ պաշտամունք լինի մարդիկ փրկվեն, ինչի համար, որ 10-անորդ չեն հավաքում, չեն տանում ընդեղ։ Հասկանում եք, համբավյալը, համբավ ունեցողը պտղաբերին սպանեց։ Սա Իսրայելի մեջ է կատարում սիրելիներ։ Այն որ կինը այդմ քարոզանում 10 հոգի հետ են դառնում, դադապարտում են։ Կինը պիտի լուր մնա, ուր ես քարոզում, արա 10 հոգի փրկեց աշխարհից։ Կապ չունի կինը պիտի լուր մնա, սպանում են, իրանք համբավյալ են ու սպանում են այդ պտղաբերին, որ պտուղ չբերի, պտուղ բան չանի։ Սա Իսրայելն է, Աստծուց հեռու մի հավատքի իրավիճակացիներն են։ Ամրին եղավ թագավոր, որը նշանակում է ծառա Եհովայի դառը, Աքաբը եղավ թագավոր, որը նշանակում է շփոթվող, Ափագի կինը Հեզաբելն էր, որը թարգմանվում է անբնակ։ Աքաբը, ասենք, լավ թագավոր էր Աստծո աչքի առաջին, լավ մարդ էր, Աստված երբեմն գովում է Աքաբին, բայց քանի որ իր ցանկությունը իր կինը անբնակ էր, Հեզաբելն էր, անընդհատ Աքաբին մեղքի մեջ էր գցում, անընդհատ մեղքի մեջ էր գցում, անընդհատ Աստվածաշունչն ասում է պոռնոգության էր տանը։ Հեզաբելի վարդապետությունը պոռնոգություն է տանում, պոռնոգության։ Ինչի համար, որտեղ անբնակ է ինքը։ Իմ ցանկությունը եթե անբնակ լինի, բնակություն չունենա։ Ես մեկ բնակվեմ դիսկոտեկայում, մեկ բնակվեմ եկեղեցում, մեկ տեղափոխվեմ ընդ, մեկ ընդ։ Մեկին բնակարանը լինի եղբայրների հետ հանդիպումը բանը, մեկ էլ աշխարհի հետ չգիտեմ ինչը, մեկ ընդ բնակություն չկա։ Մեկ գողանամ, մեկ գողության վայրան չկա, ասեմ, ես սուրբ եմ, չեմ գողանում, սրբության մեջ եմ բնակվում։ Հենց առիթը կա գողանալու գողանամ։ Բնակություն չունի ինքը, հաստատություն չունի։ Դա Եզաբելն է, Աքաբի կինն է, որը նորից Իսրայելի թագավորն էր, Իսրայելի թագավորության մասին է խոսքը այսքանը։ Եվ Ոքոզյան Եհովան կպահպանե։ Տեսեք, ստեղ երկու թագավորների եմ առանցին գրել, Երոբովամը Իսրայելի թագավորն էր, որը նշանակում է ժողովուրդը շատացնող, իսկ Ռոբովամը Հուդայի թագավորն էր, որը նշանակում է ժողովուրդը մեծացնող։
Ռոբովամը Հուդայի թագավորն էր, ժողովուրդը մեծացնում էր, իրան պետք էր, որ ժողովրդին մեծացնի, հասագով, սրբության մեջ մեծացնի, իսկ Երեբովամը Իսրայելի թագավորը ժողովրդին շատացնի։ Տարբերությունը զգում եք սիրելիներ։ Եվ այսպես Իսրայելի թագավորությունը կիսված շարունակում է մինչև վերջ, մինչև Հիսուս Քրիստոսով մի թագավորությունը, արդեն կարծում եմ, պետք է հետագա ընթացքում, հետագայում մենք ուսումնասիրենք, հետագայում մենք բաներ կանենք։ Այսքան ամենքի շինության համար, այսքան ամենքի շինության համար ես աղոթում եմ ձեր համար, որ ձանձրալի ու երկար չթվա, որտեղ սա կյանք է, նորից եմ կրկնում, պոլիտիկա չի։ Պոլիտիկա չի, ամբողջ աշխարհը պոլիտիկայի վրա է, հավատացյալների 90% այսօր պոլիտիկայի վրա է։ Պոլիտիկա չի, իմ հայրենիքն է, բաբդի սրանք սա հավատքից հեռու թշնամի են ասում։ Սրանք ապրում են համուքշվածի պես։ Սրանք կարող է եկեղեցի ունենան միլիոն, 2 միլիոնանոց, կարող է շատ հարուստ լինեն։ Մի անգամ մի հատ եղբայր ինձ ասեց, աղբեր ջան, բա երկրի թագավորը մի հատ աթոռի վրա է նստում, սիրուն, ճոխ, մեծ, էլի աթոռի վրա։ Բա մեր հովիվը խիչը պետք է նստի տենց աթոռի վրա, որ։ Ինչ, մեր հովիվը Աստծո ծառայողն է, բարձր ամենաբարձր ու մեծն է, իսկ այնի էս երկրի մարդկանց թագավորն է։ Մեր հովիվն էլ պետք է նստի տենց բանի վրա, գահի վրա։ Բայց Հիսուս Քրիստոսն ասեց, որ մարդու գլուխը դնելու տեղ չունի։ Գլուխը դնելու տեղ չունի, աղվեսները որջեր ունեն, բուներ ունեն, ես չունեմ։ Հասկանում եք, որովհետև այս կյանքը, այս ժամանակը շատ կարճ է։ Մինչև անգամ, եթե այդ աթոռի վրա էլ ես Աստված թույլ տա, որ ես նստեմ, դեր ճոխ աթոռի վրա, բայց ես չեմ ձգտե այդ աթոռին, չեմ ասե խի ենի ունենա, ես չունենամ, կամ իմ հովիվը չունենա, արի փող դնենք իրան առնենք մի հատ ամենալավ, օրինակի համար եմ ասում։ Եվ այդ հովիվն էլ նստելով այդ աթոռի վրա ասում է, բացում է այնտեղը կարդացեք, տեսեք, որ Աստված օրհնելով օրհնելու է, քո ամեն ինչը, քո էս, տեսեք, ես օրհնված եմ։ Դուք էլ սրտներդ բացեք, որ օրհնվեք։ Տենում եք ոնց Աստված ոնց է օրհնենձի։ Ամիս 2 անգամ արտասահմաններ, 3 անգամ արտասահմաններն է այդ, հələ ավելի շատ մարդիկ կան ամեն օր բանի մեջ են։ Եվ այն աղքատ մարդը, որ իր թոշակից կտրում բերում փողը տալիս, այդ փողով է այդ մարդն եմ շրջագայության, այդ աղքատ մարդուն անարգում են։ Աղքատ ես ուրեմն ասու անեսնա քո վրան, ավելի շատ դուր որ հարստանաս։ Հասկանում եք սիրելիներ, սաղ մարմնավոր, սա մի հատ իրավիճակ է, որ չգիտեմ, ասու աշկերից շատ հեռու մի հատ իրավիճակ է, սա մարմնավոր իրավիճակ է, որը թշնամի է, մարմնավորը թշնամի է ասում, գրված Աստվածաշնչի մեջ։ Դե լավ, ես աղոթում եմ, որ Աստծո հոգին ձեր վրա լինի, իմաստության, գիտության ու հանճարի հոգին ունենաք, որ իմանաք ինչ է, այն հարստությունն էլ, ասում է, շատ հարստություն ունեն, Պողոս Առաքյալն ասում, բայց ինչպես թե չունեն, բայց ինչպես թե չունեն։ Հասկանում եք, ինչքան էլ ունենաս, դրան սիրտը չկպնի, դրա վրա չդողաս, դրա համար չգիտեմ, եսի մինչեր չանես, դա քո համար կուրջ չլինի, ինչպես թե չունես, Տերն ա տվել փառք իրան, հոբի պես։ Փառք իրան, Տերն ա տվել, ինչ ա եղել։ Չունեմ, էլի փառք իրան, Տերը տվել էր, Տերն է տարավ, մի չունեմ, փառք իրան, գոհությունն էր հոբի մեջ։ Դրա համար Աստված օրհնեց կրկնապատիկը տվեց։ Որովհետև հոբը երկրի վրայիններին չէր կպաշ, չէր պաշտում իրանց։ Դրա համար ասեց վայելի։ Իսկ եթե այսօր երկրի վրայիններից մի բան մեկի մեջ մի քիչ շատ ալնեմ, նա արդեն ասում ուրանում ա, կմնում ա սրանով, ձգտում ա սրան, խոսում ու քարոզում է այդ մասին միան։ Դե լավ, թող ոմանց համար ասենք շատ ձանձրալի չլինի, որտեղ ես գիտեմ, որ ուզում եմ միշտ կարճ ու հակիրճ ասեմ, բայց տենց Աստծուն կներեք ինձի, ձեր համար է այսքանը, ձեր օգուտի համար է, մանրամասն իմանալու համար է։ Եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։